շատ լավ էր։ Երկու բաներ հաջող ենք բարել։ Չգիտեմ, ես օրինակ գոհ եմ, որտեղ լիաթոք բարել եմ ու հաճույք եմ ստացել իմ բարելուց։ Ու այդքանը, ու ամեն ինչ նորմալ է։ Կարևորը լավ համերգ էր։ Այդքանը։ Աղավնի, հետաքրքիր մտահղացում կար ձեր բարի մեջ մյուս տղաների հետ կապված, ու՞մ միտքներ դա։ Մեր ընդհանուր միտքներ։ Ուղղելի նորից շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն բոլոր տղաներին, որ մեզ բաջարշկա արեցին, որ համարը ստացվի։